Գլենդելի քաղաքային խորհուրդն ընտրեց նոր քաղաքապետ։ Ընտրությունն անցավ աղմուկի եւ բանավեճի ուղեկցությամբ։ Պատճառը քաղաքապետի ընտրության կարգն էր։ Տարիներ շարունակ խորհրդի 5 անդամները նախապես պայմանավորվածություն էին ձեռք բերում եւ պաշտոնավարման 4 տարվա ընթացքում հաջորդաբար զբաղեցնում քաղաքապետի աթոռը։ 2021 թվականին կարգը փոխեցին։ Քաղաքապետը սկսեց ընտրվել ռոտացիոն կարգով, ավակության սկզբունքով։ Այդ սկզբունքի պատճառով սակայն քաղաքորդի նոր ընտիր անդամների քաղաքապետ դառնալու հերթը 4 տարվա ընթացքում այդպես էլ չէր հասնի։ Հենց այս խնդիրը դարձավ մեծ աղմուկի պատճառ։ Ըստ ավակության սկզբունքի Արան Աջարյանի հերթն էր դառնալ քաղաքապետ։ Նա քաղաքորդի անդամ է արդեն 16 տարի եւ 4 անգամ եղել է Գլենդելի քաղաքապետը։ Գործընկերները նրան հորդորում էին հանուն արդարության եւ հավասարության հերթը զիջել երիտասարդ գործընկերոջը Էլենա Սատրյանին, որին ըստ նոր կարգի քաղաքապետ դառնալու հերթը չէր հասնի։ Նաջարյանը դեմ էր։ Սա իմ սահմանադրական իրավունքների ոտնահարում է։ Ըստ Միացյալ Նահանգների սահմանադրության 5-րդ և 14-րդ հոդվածների և Կալիֆոռնիայի սահմանադրության առաջին հոդվածի 7-րդ մասի ես քվեարկում եմ իմ Արան Աջարյանիս օկտին։ Մի քանի ժամ տևած բանավեճից հետո Գլենդելի քաղաքորդի անդամների քվեարկությամբ քաղաքապետ ընտրվեց Էլենա Սատրյանը։ Միստի կեսից Արան Աջարյանը հեռացավ, խոստանալով դատարանում պաշտպանել իր իրավունքները։ Կարողam ասեմ, շատ ցավալի էր տեսնելու մեր համայնքին եւ մեր ժողովրդին բաժանված, բայց այն օրենքը, որ ներկայացվել էր 1.5 տարի առաջ, հաշիվ չէր արել որևէ մի նոր ընտրված ներկայացուցիչին։ Այսօր պետք է այսպես չլիներ։ Եվ շնորհակալ եմ մեր կոլեգներից, որոնք քվեներ տվեցին, որպեսզի չլինեմ միակ քաղաքային խորհրդի անդամը, որ քաղաքապետ չի դարել այս քաղաքում։ Քաղաքորդի նոր կազմում Էլենա Սատրյանը լինելու է միակ կինը, քանի որ Փոլա Դիվայնն ավարտում է պաշտոնավարումը եւ վերջին ընտրությունների արդյունքով նրա տեղը կզբաղեցնի Վարդան Կարապետյանը։ Գլենդելի նոր ընտիր քաղաքապետը խոստանում է հատուկ ուշադրություն դարձնել կանանց խնդիրներին։ Մինչ քաղաքապետի առօրյա խնդիրներին անցնելը նա որոշել է առաջիկա անելիքը։ Առաջի կարգում պետք է լինի վերջացնել այս բաժանումը։ Դա արդեն 2 տարի է շարունակվում է մեր քաղաքում։ Էլենա Սատրյանը մտադիր է նաև կենթանացնել Գլենդելի քույր քաղաքների ծրագրերը, որոնք նրա խոսքով մինչև այժմ թղթի վրա են մնացել։ Հույս ունեմ եւ ծրագիր ունեմ, որ համ Գյումրի, համ Ղափանքը գնանք այս տարի, եւ անպայման պետք է քաղաքի աշխատակազմին էլ հետ ստանալ։ Գլենդելի քաղաքապետը մտադիր է խրախուսել երիտասարդների ներգրավվածությունը տարբեր ոլորտներում, նաև ճիշտ վերաբաշխել քաղաքի բյուջեն ներգաղթյալների խնդիրները լուծելու համար։ Լիլիթ Սեթրակյան, Գարեգին Վարդանյան, Լուրեր, Միացյալ Նահանգներ։